Պորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, ստուդիայում աշխատում է Սարգիս Գոքորյանը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր լորու մարզում էր վարչապետ Կարեն Կարապետյանը, նա կեսօրին ժամանել է Վանաձոր և արտագնահ խորհրդակցություն անցկացրել քաղաքապետարանում, նախապես լրատվամիջոցներին տեղեկացվել էր, որ խորհրդակցությունը փակ է, վարչապետին մարզում դիմավորել և ուղեկցել է լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Խորհրդակցությունը տևել է մի քանի ժամ, օրակարգում ըստ մեր ունեցած տեղեկությունների եղել են մի շարք հարցեր կապված մարզի հիմնախնդիրների, զարգացման ուղիների, իրականացվող և իրականացվելիք աշխատանքների մասին։ Անդրադարձ է կատարվել կառավարության հրատապ ծրագրերով իրականացվող աշխատանքներին, պատասխանատուները վարչապետին ներկայացրել են հաշվետվություններ։ Կարեն Կարապետյանը հիմնականում հետաքրքրվել է ներդրումային ծրագրերով, տեղեկություններ ունենք նաև, որ առաջարկվել են ծրագրեր, վարչապետը ֆինանսավորում է խոստացել, որի արդյունքում ակնկալվում է, որ մարզում կավելանան աշխատատեղերը։ Վարչապետի այցի պաշտոնական մանրամասները կներկայացնենք մեր առաջիկա թողարկումներում։ Այլ թեմաներ, այսօր լորու մարզում երկու վթար է տեղի ունեցել կան տուժածներ, դեպքերի մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Երկու ավտովթար է տեղի ունեցել Լոռու մարզում հունիսի 29-ին ժամը 18:30-ի սահմաններում Տաշիր Մեծավան ավտոճանապարհի 5-րդ կիլոմետր հատվածում Opel Magnus-ի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել մի քանի ծառերի։ Վթարի հետևանքով վարորդն ու նրա ուղևորները տարբեր մարմնական վնասվածներով տեղափոխվել են Տաշիրի բժշկական կենտրոն։ Երկրորդ ավտովթարը տեղի ունեցել հունիսի 30-ին ժամը 5:30-ի սահմաններում Ստեփանավան քաղաքի Աշոտ Երկաթ փողոցում Լոռի Բերթի հարևանությամբ բախվել են Mercedes և Opel Magnus-ի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով երկու վարորդներն ու Opel-ի ուղևորը տարբեր մարմնական վնասվածներով տեղափոխվել են Ստեփանավանի բժշկական կենտրոն։ Վաչամատինյան Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Տաշիր, Ստեփանավան։ Լոռու մարզ կենտրոնը նոր զբոսայգի կունենա, մոր և մանկան այգու մասին քանիցս խոսել ենք, արդեն մի քանի օր է մեծ թափով այգու կառուցման աշխատանքներ են իրականացվում, դրանց հետևել է Հերմինե Յավրյանը։ Խոստացված և որեր առաջ մեկնարկած Վանաձորի մոր ու մանկան զբոսայգու վերանորոգման աշխատանքները բուրըն ընթացքի մեջ են։ Ինչպես հայտնի է, ծրագիրն իրականացվում է հրատապ 7-րդ ծրագրի շրջանակներում, հատկացվել է 20 միլիոն դրամ, սակայն այպոշ ինժեներական ընկերությունը մրցույթը շահել է 13 միլիոն դրամով։ Այսուհանդերձ որակը բարձր կլինի, խոստանում են թե կապալառուն, թե պատվիրատուն։ Լրիվ աշխատանքները պետք է կատարենք որակով առաջի հերթին։ Ամիսներ անց Վանաձորի մոր և մանկան այգին այս տեսքը կունենա։ Լոռու մարզպետարանի ընկից այգու 3000 քառակուսի մետր տարածքում այժմ տեխնիկա է աշխատում, հեռացվել է նախն ու ավելորդ թփերը, բերվել է անհրաժեշտ ճինանյութը։ Այգու բետոնե քայքայված եզրակարերը փոխարինվելու են բազալտե սալիկներով, առաջիկայում մշակվելու ու դեկորատիվ թփերով համալրվելու են այգու կանաչապատ տարածքները, սակայն այժմ դեռևս հողի մակերևույթն է հարթեցվում։ Լոռու մարզպետի նախաձեռնությամբ ծրագիրը շարունակականություն կունենա։ Երկրորդ փուլով հրատապ ծրագրերից տնտեսված միջոցներով Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան թույլտվության դեպքում այգու արդեն բարեկարգ տարածքում կտեղադրվեն խաղային 4 կոմպլեքսներ, նստարաններ, ավազարկղեր, ցայտաղբյուր, լուսատուներ, կկառուցվեն զրուցարան և ծածկարան, այնպես որ մայրերն իրենց բալիկների հետ հանգստի ապահով հարմարավետ ու հաճելի գոտի ունենան։ Նախնական պայմանավորվածության համաձայն այգին շահագործման կհանձնվի հոկտեմբեր ամսին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Նախորդին տեղեկացրել էինք, որ Վանաձորցի ինբիշը կամային հաղթանակ է տոնել թուրք մարզիկի հետ պայքարում, ուշգիշերը նա ժամանել է Երևան, Զվարթնոց օդանավակայանում դիմավորել են հաղթանակով հպարտ մի խումբ լորեցիներ, այդ թվում Ֆորտունա հեռուստաընկերության նկարահանող խումբը։ Դորտմունդից Կիև, ապա Կիևից Երևան ժամանող ինքնաթիռի վայրեջքին Զվարթնոց օդանավակայանի սպասասրահում շատերն էին սպասում։ Ազատ ոճի մշամարտի Եվրոպայի առաջնությունից վերադառնում էր Հայաստանի երիտասարդական հավաքականը։ Օդանավակայանի սպասասրահում հատկապես լսելի էր բազմաթիվ լոռեցի երիտասարդների աշխուժությունը, ովքեր անհամբերությամբ սպասում էին փայլուն արդյունքներով փոխչեմպիոնի կարգավիճակով ու արծաթե մեդալով հայրենիք վերադարձող ընկերոջը՝ Վանաձորցի Հովանես Մաղաքյանին։ Նրա հայտնվելուն պես ոգևորությունը մեծանում է։
Գրկախառնումներ, շնորհավորանքի խոսքեր, հուզմունք ու հպարտության զգացում։ Մաղաքյանին դիմավորում են բացականչություններով, դափնե պսակով ու ծածանվող եռագույններով։ Իհարկե, մեր այս աշխատանքը մերսաների այս արդյունքով վայրել եմ, որ իրանք ինչքան ասենք բարձր սենց տիտուլների արժանանան, դա մեր աշխատանքն է, մեր հպարտությունն է, մեր քաղաքի համար մեծ բան է, ասենք մեր երեխանց համար, բոլորը տենում են, որ նույն դպրոց չեն, ասենք այս երեխեքը սենց Եվրոպայի ասենք մրցանակակիրներ լինեն, ու իրանք էլ են ձգտեմ, ավելի են ձգտեմ, որ կարողանան հասնեն այդ նույն արդյունքը կան հասնեն կամ դրանից էլ ավել գնան։ Հենց որ մենք այսօր տասնյակը տենց երեխեք ունենք, որ Եվրոպայի մրցանակակիրներ, Եվրոպայի չեմպիոն, աշխարհի մրցանակակիր կա։ Հովհաննես Մաղաքյան է, ով մեզ հպարտություն պատճառեց և ուրախալի պահեր, երբ որ մասնավորապես կիսաեզրափակիչ փուլում 8-3 հաշվով հաղթանակ տարավ թուրք ըմբիշի նկատմամբ և մտավ եզրափակիչ, ցավոք սրտի եզրափակչումն պարտություն կրեց և զբաղեցեց պատվավոր երկրորդ տեղը։ Ազատ ոչեմ Շամարտը Վանաձորում և առհասարակ Լոռու մարզում միշտ ուրեմն ուշադրության կենտրոնում է գտնվում մարզային և քաղաքային իշխանությունների կողմից և այս պահին այստեղ են նաև պետական տարբեր ուրեմն հաստատությունների, քաղաքային և մարզային իշխանությունների ներկայացուցիչներ, մեր Վանաձորցի ըմբիշներին կմաղթենք ուրեմն հաղթանակներ, կամք և վճռականություն և հորդորում եմ բոլորին հետևելու մեր Հովհաննես Մաղաքյանի օրինակին և համոզված եմ, որ մենք դեռ շատ ու շատ մեծ հաղթանակներ կարձանագրենք և կունենանք Եվրոպայի և աշխարհի ուրեմն մասշտաբներով փայլուն ըմբիշներ։ Լուսանկարվել ցանկացող խնդավառ ընկերների ու հարազատների շարասյունը հաղթահարելով տեսախցիկի մոտ է հասնում նաև Հովհաննեսը, մարզիկը պատմում է իր տպավորություններից ու զգացողություններից։ Շատ ուրախ եմ, որ այսքան հարազատներ բարեկամություն տեսա այստեղ, չէի պատկերացնի, որ այսքան մարդ կգա, բայց շատ ուրախ եմ, չեմ կարող բացատրեմ ինչ աստիճան, բայց շատ ուրախ եմ։ Մաղաքյանը Եվրոպայի առաջնությանը մասնակցում էր երկրորդ անգամ, ասում է ամենաբարդն այս տարի կարողացել է հաղթահարել։ Ամենակարևորը թուրք ըմբիշին հաղթելն էր, որ իմ հայ ազգի դրոշը բարձրացրեցի ու իրան հաղթեցի։ Ինձ ուժ տալիս է մեր հայ ազգը, որ գիտեմ ինձ սպասում են ու չեմ ուզում իրան պատվատի տանեմ, սենց ասած, իմ բարեկամությունը, իմ ընկերները, իրանք սաղ ինձ ուժ են տալի։ Ըմբշամարտիկներին մեր մարզպետարանը և քաղաքապետարանը ուշադրության մեծ կենտրոնում են նայում և ես շնորհակալ եմ նրանցից։ Ունենք Մխիթարյան Հովհաննես, որը նույնպես հանդես էր գալիս, 84 կիլոգրամ քաշային կարգը, երկուսն էլ արժանի էին, բայց այսօր Մաղաքյան Հովհաննեսը ապացուցեց, որ իրոք ինքը ուժեղ տղայա, եթե ինքը հավատար իրան այդ եզրափակիչ մրցաշարներ կհաղթեր, ինքը ռուսին էլ կհաղթեր, կիսաեզրափակիչը երևի շատ մարդիկ տեսան, որ թուրքը ըմբիշին ինքը պարտվում է 3-0, հետո այնքան ինքը իրա մեջին մեծ ուժ գտա, որ կարելի ասել ինքը իրա ուժերից ավելի բարձր տենց հանդես եկավ վերջեմ հոգնեցնելով 8-3 հաղթանակ տարավ։ Կմաղթեմ, որ լավ պարապեն ու ամեն մեկը հավատեմ, որ իրանք էլ են կարող մեդալ վերցնեն։ Խոսելով հավաքականի մյուս մարզիկներից, մարզիչ Ժորա Հովանիսյանը նշեց, մարզումները շարունակվելու են, որպեսի նվաճումներն էլ ավելի գոհացուցիչ լինեն։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Երևան։ Եվս մեկ լուր մարզ աշխարից Վանաձորում կայացել է բրոնզկամարտի պատանիների առաջնություն, հաղթողները պարգևատրվել են համայնքապետարանի կողմից։ Վանաձորի բրոնզկամարտի մարզադպրոցում անցկացվեց դեռահաս պատանիների բրոնզկամարտի առաջնություն, նվիրված Արցախյան ազատամարտում զոհված մարտիկների հիշատակին։ Մարտերի մեկնարկից առաջ ներկաները 1 րոպե լռությամբ փարգեցին հայրենիքի պաշտպանության գործում նահատակվածների հիշատակը։ Առաջնությանը ներկային հերոսների զինակից ընկերները։ Կային հյուրեր Տաշիրից, ուրեմն Իշմիածնից և մայրաքաղաքից, շատ լավ կազմակերպված մրցաշար էր։ Առաջնության կազմակերպիչների խոսքով այսպիսի միջոցառումները նպատակ ունեն ոչ միայն լավ մարզավիճակում պահել տարբեր մարզադպրոցների բրոնզկամարտիկներին, այլև սերու հարգանք սերմանել ազգային արժեքների և հերոսների նկատմամբ։
բռնցքամարտիկները ռինգում ցուցադրեցին իրենց ուժն ու մարզական հնարքները, իսկ հաղթողները պարգևատրվեցին քաղաքապետարանի մեդալներով ու պատվոգրերով, նաև հուշանվերներով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Համացանցային հիթերի մասին Չեխիայում ծածանը փախել է անփորձ ծկնորսներից, մինչ ծկնորսները ջրի ափին կանգնած հիանում էին իրենց բռնած ծածանով, ձուկը որոշել է, որ պարզապես չի ուզում մահանալ ու փախել է նրանցից։ Իսկ ահա Թուրքիայի Իզմիր նահանգի Օդեմիշի շրջանում մերկ տղամարդը մեծ իրարանցում է առաջացրել։ Խիստ շոքերը ստիպել են տղամարդուն քաղաքի ամենաբանուկ փողոցում ամբողջովին մերկ քայլել փողոցով, անցնող մեքենաների վարորդներն ու անցորդները չեն կարողացել հավատալ իրենց աչքերին, շատերը տղամարդուն նկարահանել ու տեսանյութը սոցցանցերում են տեղադրել։ Շոգ եղանակը սպառնում է նաև Հայաստանին։ Հուլիսին կանխատեսվում է կլիմայական նորմայից 2-3 աստիճանով բարձր օդի միջին ջերմաստիճան, որի պատճառը լինելու է արաբական թերակղզուց Կովկաս արևադարձային տաք հոսանքների հերթական ներթափանցում, աղվաղվանից սկսած մինչև հուլիսի 6-ը և 7-ը ներառյալ Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում բացառապես սպասվում է առանց տեղումների եղանակ, իսկ օդի ջերմաստիճան աստիճանաբար կսկսի բարձրանալ։ Օդերևութաբանները բնակչությանը կոչ են անում, հատկապես ցերեկային ժամերին 11-16 ընկած հատվածում խուսափել արևի ուղիղ ճառագայթներից, ֆիզիկական ծանրաբեռնվածությունից օգտագործել շատ հեղուկ, որովհետև նույնիսկ երբ օդի ջերմաստիճանը գերազանցում է 36-ից 37 աստիճանը, հասնում է մարմնի միջին ջերմաստիճանին, օրգանիզմը ընկնում է ջերմային ստրեսի մեջ։ Հուլիս և օգոստոս ամիսներին ջերմային ալիքները պարբերաբար կրկնվելու են, բայց 60 օր անընդհատ եղանակը արևային չի լինի, կունենանք նաև ցուրտ ներխուժումներ, ջերմաստիճանի անկում, տեղումներ, քամու ուժգնացում։ Իսկ թե ինչ եղանակ է սպասվում վաղը, այդ մասին կպատմի Անիվ Մարուկյանը վարկյան դերանց, ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Իսկ այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հուլիսի 1-ից 5-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 5-ից 6 աստիճանով, իսկ հա ուլտրամանուշակագույն ճառագայթման ինդեքսը հուլիսի 1-ին կանխատեսվում է 6 աստիճանի, որի դեպքում խորհուրդ է տրվում ժամը 11:00-ից 15:00-ն ընկած ժամանակահատվածում խուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Իսկ այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների Տաշիրում կանխատեսվում է գիշերը 13, ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն։ Ալավերդիում կդիտվի գիշերը 19, ցերեկը մինչև 29 աստիճան տաքություն։ Սպիտակում կանխատեսվում է 16-ից 26 աստիճան տաքություն, Ստեփանավանում սպասվում է 15, ցերեկը մինչև 27 աստիճան տաքություն։ Վանաձորում գիշերը սպասվում է 19, ցերեկը մինչև 29 աստիճան տաքություն և մայրաքաղաքում 22-ից 34 աստիճան տաքություն։ Ջերմաստիճանի բարձրացման և ուլտրամանուշակագույն ճառագայթման բացական ազդեցությունը դիմակայելու օրգանիզմի անցանկալի գերտակացումը մեղմելու կամ կանխելու, ինչպես նաև մրսածությունից խուսափելու համար Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը խորհուրդ է տալիս ամենօրյա աշխատանքները կատարել օրվա համեմատաբար զով ժամերին, խուսափել արևի ուղիղ ճառագայթներից հատկապես ժամը 12:00-ից 17:00-ն ընկած ժամանակահատվածում, օգտագործել սովորականից շատ հեղուկներ, հրաժարվել կծու յուղոտ կերակուրներից, նախընտրել ավելի թեթև ծյուրամարս սնունդ։ Այսօրվա համար այսքանը, պահպանեք առողջ ապրելակերպ, ցտեսություն։